քննարկելով չներկայացած մեր օրենքներին դատարան աջակցական դիտի հարկադրող ներկայացնելու եւ ասողը դատական դիտի չներկայանալու հարցերը համարում հարկերին հարցերասին այն քննարկում ենք թե հարկերի ենք համարում դատարանը քննարկում է հարկերի համարում Քոչարյանի, Օհանյանի եւ Խաչատուրովի չներկայանալը եւ ըստ այդմ որոշում պետք է կայացնի այդ հարցը։ Դատարանը որոշեց հաշվի առնելով որ ձեռադրյալները Սերյան Օհանյանը, Յուրի Խաչատուրովը, միջև դատական նիստի ավարտը, միջև հաջորդ դատական նիստի հարցի քննարկումը ներկայ են գտնվել դատարանում եւ դրանով իսկ պատշաճ կերպով ծանոթացած են եղել։ Երյակ են եղել այսօրվա դատական իստի մասին, մասնարպես Սիրյան Ուհանյանի մասով, պարոն Մերգունյան, իստերին կարտովանը լրացիչ դատանալություն ձեռվեց, Ուհանյանի կազմից կապ են հաստատել, լրացիչ հաստատուտ են ուզել, որպիսի գա ներկան, սակայն չի ներկայացել և համապատասխան գրություն դատարանում չի հասցրել, ուստի դատարանը Սերյան Օհանյանի չներկայանալը համարվում է ոչ հարգելի, Յուրի Խաչատուրովի դատարան չներկայանալը համարվում է ոչ հարգելի, Ռոբերտ Քոչարյանի դատարան չներկայանալը համարվում է ոչ հարգելի, քանի որ Ռոբերտ Քոչարյանը դատական իստին ներկա էր, նշեց, որ չգիտեմ, կարող է հիշել, ինչ անվանեց, որ հեծահոգություն կամ այդերի օգտագործեց, ներկայացրել է դատական իստին, սակայն դատարան արձանագրում է, որ դատական իստի ներկայանալը պարտականություն է եւ դատարանը մեծ հոգաբար դատավարական սանկցիա չկիրառեց, որ Ռոբերտ Քոչարյանը դամչինի հատվածից գնաց մյուս հատված նստեց, այնուհետև չհարգելով դատարանին լքեց դատական իստերի դարիճը, ուստի նաև հանայի փաստ է, որ այսօրվա դատական իստը, այս դատական իստը նշանակվել է 2024 թվականի նոյեմբերի 15-ին, ժամը 11:00-ին, ինչի մասին չպահանջված գրություն արտահայտված դատարանն ունի, ինչի դեմից ենթադրում է, որ այս փաստով է ևս պատշաճ տեղեկացված Ռոբերտ Քոչարյանը, արտահայտվածը իր նախորդիվ շահերը պաշտպանած Արամ Վարդպետյանը տեղյակ էր, այս պահին շահերը պաշտպանող պարոն Ուբելյանը տեղյակ եղել այդ մասին եւ հացի այն, որ պատշաճ տեղյակ եղել է Ռոբերտ Քոչարյանը, նաեւ այդ հանգամանքը, այսօրվա դատական իստի հանգամանքը հանրային փաստ է, որ այսօր այս ժամին դատական իստը նշանակում է, ուստի Ռոբերտ Քոչարյանը տեղյակ լինելու չի ներկայացել։ Դատարանը որոշեց քննական գործով մեղադրյալներ Ռոբերտ Քոչարյանի, Յուրի Խաչատուրովի, Սերյան Օհանյանին արկադրաբար ներկայացնել Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն դատարան կայանալի քերթական դատական նիստին նրանց մասնակցությունը ապահովելու նպատակով։ Որոշման կատարումը հանձնարարել Հայաստանի Հանրապետության ոստիկանապետին։ Այսքանով այսօրվա դատական նիստը ներկայացնում ենք, մենք հաջորդ դատական նիստը ներկայացնելու ծառայողներին համաձայնեցնենք եւ դատական նիստը այսքանով ավարտենք։ Ճիշտ հասկացա, որ Հայաստանի Հանրապետության գործող պատգամավորի ազատազրկեցի քնցնում։ Բերմա ենթարկել ազատազրկումը, Սերյան Օհանյանը գործող պատգամավորը քնցնում ազատազրկման որոշումը ունեցիք պատգամավորին։ Դուս ֆիքսենք։ Նստեք։ Դուս առանց որևէ հոգվածով մեղադրվելու։ Նստեք։ Սերյան Օհանյան։ Նստեք։ Ձեռնամաքրություն։ Լո՜ւ։ Որևէ առարկություն, դիկորոշում, հայտարարություն ներկայացնելու փուլ այլևս չնայում այս պահին հաջորդ դատական իստ ենք քննարկում։ Դատարան նպատակահարման է գտնում հաջորդ դատական իստը նշանակել 2024 թվականի նոյեմբերի 26-ին։ Ես 26-ի երկրորդը Հայաստանը վերադառնալ նախորդ նիստի հարցին։ Նոյեմբերի 27-ին ժամը 14:00-ից սկսած։ 14:00-ից
ես մի ժամ կարող եմ աշխատել, որտեղ ունեմ դատարան 15:00-ին եւ բոլոր խաչատրումներին եւ Սիրահարյանն էլ է այդ օրը դատականիստ։ Այո, եթե 15:00-ին դատականիստը բացվում չի կարան, հա։ Մյուս պաշտպանները բալուտի անել։ Դատականիստով։ Դատան հավատքն ես։ 28 նոյեմբերի առավոտյան 11:00-ից սկսած Բոլորը դատարանում դեթակ, իսկ նրանք ոչ էի քո շաբաթվա ընթացքում օգտվել։ Ժամը 20 21:22 դատանը ես ասել եմ մասնակց, նախագահ դատարանը 10:00-ի մասնակցել։ Մենք կարող ենք 18:00-ին, նոյեմբերի 18-ին նշանակել։ Ամեն դատարանը ես այսօր գնալու եմ Հայաստանից բացակայել։ Ես հաշվում եմ իշտինացի եւ դրանա 15-ին նշանակվեց։ 28-ին նշեցի կարմար չի, 15 կամ 10:00-ին ցարգալ։ Կարմարը 14:00-ով։ Դե 10:00-ին 28-ին սկսեն, կարծեմ ինչ է 14:00-ը։ 10:00 կամ 9:00-ին է նշանակել, որ ամենավեշից են կարծում։ 10:00-ին։ Հարմար է հանել։ Հաջորդ դատական լիստը նշանակվում է 2024 թվականի նոյեմբերի 28-ին ժամը 10:00-ին դատական լիստի ներկայացած անձը համարում են պատշաճ կանցած, մյուս մասնակիցների դատարանը ծանոթագրել ուղղակի, ինչպես նաև ստացվում է պաշտպաններին տեղյակ պահել, որ հաջորդ դատական լիստը տեղի ունենալու 2024 թվականի նոյեմբերի 28-ի ժամը 10:00-ին։ Նոյեմբերի 28-ի ժամը 10:00-ին Հայաստանի Հանրապետության Հանրապետության դատարանը։ Ես 28 ժամը 10:00-ին։ Բարևի դատարան։ Ձեր քուրտությամբ կարելի